Շնորհակալ եմ։ Տիկին Աբգարյան, Արթուր Մանուկյան, իմ քայլի խմբակցություն, պարոն Մանուկյան, համեցեք։ Ողջույն։ Այս հարցը երբ որ առաջացավ, ես իմ մոտ սկսվեց պանիկա ու ես հասկացա, որ մենք արդեն թակարդի մեջ ենք։ Թակարդը լարել էին ադրբեջանցիները, կնոջը ցույց էին տվել մեռած, խոշտանգված խաղաբնակիչների նկարները, ասել էին սրանք արել են SSSS մարդիկ, նայել ասել էր, ես ինչ վատ բան են արել SSSS մարդիկ։ Հիմա, այսինքը տիկին Ռոդնինան ենթարկվել էր այդ կեղծարարությանը, մանիպուլացվել էր, խապվել էր և իր հայտարարությունները հիմնված էր այդ խապեության վրա։ Իրան խապել էին, ինքն էլ խապվել էր և մենք ադրբեջանցիների լարած թակարդի վերջին դուրն ենք փակելու, ես կողմ եմ քվյարկելու, որովհետև այս հարցում մենք բոլորս միասին ենք փուռը գնում։ Ես կողմ եմ քվյարկելու, հասկանալով, որ պետքա իգնորեր պետք անել այս թեման, չնկատել, որովհետև ճշմարտությունը եթե պետք էր ասել, պետք էր գնալ ասել տիկին։ Դուք տեսել եք, որ քննություն չի եղել մինչև վերջ արդար, մեղավորները պարզ չեն, դու մեղադրում ես ազգայնականներին, ազգայնականներին, որ ազգի ազգայնականներին, ինչ ազգի ազգայնականներին, այսինքը միտքս հասկանալ էր, չշարունակեմ, և ես շատ սիրում եմ պարոն Խաժակյան, ես տեղեք, հա, պարոն Խաժակյան, ամենայն հարգանքով, սիրով և ընկերական եմ ասում, չնեղանակ, խնդրում եմ հենց հիմա չնեղանակ, բայց դուք նման եք են պարտիզանին, որ պատերազմից հետո դեռը տենց անտառում կռիվ ատալի։ Մենք ՀՀԿ-ն չենք։ Շնորհակալություն։